Բարև ձեզ։ Եկեք փորձենք լուծել այս խնդիրը։ Ինչպես միշտ առաջարկում եմ ինքնուրույն փորձեք, հետո շարունակեք նայել այս վիդեոն։ Ուրեմն խնդիրը ինչ է։ Մենք պետք է ստեղծենք մի հատ for each ֆունկցիա, որը աշխատում է նույնպես ինչպես որ զանգվածի for each-ը, բայց մենք պետք է գրենք, հա, իր այդ կոդը, բայց ստեղ մի հատ դետալ կա, ուրեմն պետք է օգտագործենք recursion, հա, ռեկուրսիա, recursion։ Okay, դե եկեք նախև առաջ ուղղակի փորձենք ստեղծել այս ֆունկցիան առանց recursion-ի, ուղղակի որ վերհիշենք ինքը ինչպես է աշխատում։ Ուրեմն function for each, որը կընդունի ուրեմն մի հատ զանգված եւ մի հատ function։ Եվ մեր նպատակը ամեն անդամի համար կանչել այս ֆունկցիան։ Okay, let's for մենք կարող ենք անենք for let i equal 0, i is less than r.length, i++։ Եվ այսպես, ստեղ մենք կարող ենք ուրեմն կանչենք այս ֆունկցիային, որին մենք կփոխանցենք ուրեմն անդամը, արժեքը, հա, այսինքն r-ի i-ը index-ը, եթե հիշում եք ուրեմն այդ ֆունկցիային մենք փոխանց ինքը ստանում է եւ ուրեմն արժեքը, ամեն անդամի արժեքը եւ իր index-ը։ Դենց որ եկեք այսպես։ Հիմա կարող ենք ստուգենք, օրինակ կարող ենք անենք for each, փոխանցենք ինչ որ զանգված, որի մեջ տնենք ինչ որ թվեր, ասենք թե, եւ մի հատ ֆունկցիան, որը ասենք alert կանի, եկեք այսպես անեմ, ահա, որը alert կանի, ուրեմն ստեղ ստանում ենք արժեքը եւ index-ը, նենց որ ստեղ alert կանենք val at index i, հոպ, լուս i։ Հիմա եթե սա աշխատացնենք, հինգը index 0-ում է, 4-ը index 1-ում է, 3-ը index 2-ում է։ Okay, նա։ Ուրեմն for each-ը աշխատեց, ամեն ինչ լավ է։ Հիմա եկեք ուրեմն փոխենք ներքին ուրեմն կոդը, որպեսզի ստանանք recursion։ Ինչպես դա կարելի անել։ Նախև առաջ եկեք չջնջենք սա դեռ։ Եկեք սա ուղղակի փոխենք ֆունկցիանը for each 1 եւ ստեղծենք մեր ուրեմն նոր function-ը for each, որը կվերցնի զանգված եւ function։ Okay։ Հիմա ինչ է պետք անել։ Ուրեմն նայեք, այս i-ը կարևոր է, որովհետեւ երբ որ մենք կանչում ենք function-ին, հերիք չի, որ մենք պետք է փոխանցենք ճիշտ անդամը, ճիշտ արժեքը, մենք նաեւ պետք է փոխանցենք իր համապատասխան index-ը։ Դենց որ մենք պետք է index-ը հիշենք։ Okay, դե ուրեմն մենք պետք է մի հատ function, որը այդ index-ը անընդհատ կտանի առաջ։ Չէ՞։ Մենք կարող ենք դա անենք այսպես։ Ուրեմն ներքից կարող ենք ստեղծենք մի հատ նոր function, կարող ենք իրան կոչենք օրինակ loop։ Այս մեր recursive function-ն է, այն ֆունկցիանը, որ ինքն իրեն կանչելու է։ Մենք այս function-ին կկանչենք եւ կփոխանցենք 0։ Ինքը կընդունի i։ Այսինքն is i-ը իրականում դառնում է s i-ը եւ այս 0-ն իր առաջին արժեքն է։ Հիմա, ինչպես հիշում եք, միշտ recursion-ում կա երկու կարևոր դետալ, հա՞, termination case, recursive case։ Այսինքն n ժամանակ, n կոդը, որը կորոշի, երբ պետք է stop տալ, եւ n կոդը, որը պետք է որոշի, երբ որ recursion-ը արվի, ինչպես արվի, չէ՞։ Եկեք նախև առաջ որոշենք stop տալու բանը, օրենքը։ Ուրեմն երբ պետք է stop տանք, պետք է stop տանք n ժամանակ, երբ որ i-ը հասնի զանգվածի երկարությանը, չէ՞։ Քանի որ մենք 0-ից ենք սկսում, երկարությունը արդեն всё, արդեն բրցանք։ Դենց որ if i ավելի մեծ է քան հավասար r.length, մենք ավարտեցինք։ Պետք է ավարտենք return բրց։ Մնացած բոլոր դեպքերում մենք կանչում ենք function-ը, փոխանցում ենք իրեն r i-ը եւ i։ Եվ okay, եթե սենց անեմ, ինքը մի անգամ ուղղակի առաջին ոնց որ 0-ի անդամի համար կկանչվի ու կպրծնի, բայց մեզ պետք է loop, մեզ պետք է ցիկլ։ Հետևաբար մենք կկանչենք loop-ը նորեն, բայց i-ը պետք է փոխենք +1։ Այսինքն ի՞նչ է ստացվում, որ նախ եւ առաջ 0-ն կգնա կմտնի ստեղ։ 0-ն ավելի քիչ է, քան թե զանգվածի երկարությունը, դա այս օրինակի երկարությունը 3 է, այնց որ ոչ, չենք վերադառնում։ Կանչում ենք այս ֆունկցիային r0-ով եւ 0։ Okay, այսինքն այս 5-ը կգա կմտնի ստեղ եւ i-ը կընդունի 0։ Հետո մենք կանչում ենք loop i +1։ Իսկ i +1-ը ինչ է։ Դու 0 +1 եղավ 1։ Այսինքն հաջորդ անգամ i-ը կլինի 1։ 1 ավելի մեծ է քան հավասար զանգվածին, ոչ, կանչում ենք r 1 եւ 1։
Այսինքն 4-ով, 4-ը կգա կմտնի ստեղ, այը կընդունի 1. Հետո ասում ենք i plus 1 է տեղավ 2, գալիս է ստեղ էլի հիմա 3-ն է գալիս ստեղ մտնում, անում ենք i plus 1 ստանում ենք 4, ներողություն, ստանում ենք 3, 3-ը ավելի մեծ չէ քան հավասար է ավելի շուտ r dot length-ին և return ենք անում և այդպես ավարտվում է։ Հիմա եկեք ստուգենք իրոք աշխատում է, զարդն ես մեզ պետչի, մեր ոնցոր recursion-ով գրված ֆունկցիան։ 5-ի ինդեքսը 0 է, 4-ի ինդեքսը 1 է, 3-ի ինդեքսը 2 է, ահա, խնդրեմ։ Այսինքն, նուանսը ինչ է, որ recursion-ը նշանակում է ֆունկցիայի մեջ կամ մի հատ ֆունկցիա, որը կանչում է ինքն իրեն, չէ, այսինքն ցիկլ է ստեղծվում ֆունկցիաներով։ Ինչպես տեսնում եք, մենք այստեղ ոչ մի փոփոխական չենք փոխում։ I plus 1 ստեղծում է մի հատ նոր արժեք, i-ի արժեքը չի փոխում, այսինքն եթե ես ստեղ alert անեի i-ը, i-ը դեռ մնում է իր արժեքը, մենք i plus plus չենք անում, կամ i հավասար է i plus 1, ոչ, մենք ընդհանրապես ասում ենք i plus 1 ստանում ենք ինչ-որ մի թիվ, և այդ թիվը փոխանցում ենք loop-ի մեջ, որպեսզի ինքը գնա մտնի հաջորդ փոփոխականի մեջ։ Ես որ ահա, խնդրեմ, recursion, այս recursive case-ն է, այն ինչ որ ստեղծում է ցիկլը, սա termination case-ն է, այն օրենքը, որը որոշում է, երբ պետք է stop տալ, և սա իր ներքին ոնց որ գործողությունն է, որ անում է ամեն ցիկլի ժամանակ, միջև նա ավարտվում է, և ահա մենք ստեղծեցինք for each-er recursion-ով, այդքան բան, հույսով եմ այսքանը պարզ է, շուտով կհանդիպենք, առայժմ։